հայտարարեցիք, որ 22 տարեկանում պետք է, ահա, այսպես երիտասարդները լեզուներ իմանան, առնվազն 3 տարվա աշխատանքային ստաժ ունենան եւ այլն, այսինքն համապատասխանեն այն ստանդարտներին, որոնք հարկավոր է։ Խնդրում եմ, ես չեմ հրամայում կամ կարգադրում։ Ես ասում եմ, որ այդպիսի հնարավորություն կա։ Այդպիսի հնարավորություն կա։ Ձեր թիմակ չունեն այդքան այդ փորձը։ Կառավարության անդամները, պատգամավորները ձեր խմբակցության։ Օրինակ Գարիկ Սարգսյանից գոհ եք, Էդուարդ Աղաջանյանից գոհ եք։ Ինչ ինչի պետք է Էդուարդ Աղաջանյանից դժգոհ լինեմ, կարող եք բացատրել։ Չէ, բայց մի րոպե, ինչ դիջեյ լինել ամոթ։ Չէ, հարցում եմ աշխատանքային ստաժ եք ասել։ Մոնակոյի համասարանն ավարտել Էդուարդ Աղաջանյանը։ Գարիկ Սարգսյանը ժողովրդավարական ճանապարհով ընտրված գյուղապետ է եղել, հանրապետությունում տասնյակ տարիով այդպիսի բան տեղի չի ունեցել։ Ինչն է պրոբլեմը, որ ասենք ասեն Հակոբ Արշակյանը ասեց փետրվարի 30։ Վայ, Հակոբ Արշակյանը դա վրիպակ անդամն է եղել, ուրախ։ Բայց ինչը վրիպակ չի։ Ինչը վրիպակ չի։ Ինչ եկեք, ես պատրաստ եմ առարկայական քննարկել ամեն ինչ։ Որ ասում եք գոհ եք կամ դժգոհ եք, ինչ են արել այդ մարդիկ։ Եթե բան են արել, գոհ դժգոհի խնդիրը չի, կտանենք, կդատենք եւ պատասխանենք։ Բայց ինչի մասին է խոսքը։ Որպես մարսպետ ազատ արդար ընտրություններում Գարիկ Սարգսյանը ստացել է 20,000-ից ավելի ձայն։ Ազատ արդար ընտրություններում։ Այսինքն մարսպետի աշխատանքով է գնահատում։ Ես եմ գնահատ, մարզպետի աշխատանքը գնահատում առաջին հերթին մարզի ժողովուրդը։ Կորեայի ազդեցության բայց ինչի ուրիշի չի ստացել այդ 22,000 ձայնը։ Կորեայի ազդեցության Իմ քայլը անբան տակ չեն ներկայացել, պարոն Վարչապետ։ Իմ քայլը 7-8, չգիտեմ, 10 թեկնածու է ունեցել այնտեղ, չէ՞։ Հո մի թեկնածու չի եղել։ Տարբեր շրջաններում շատ շատ է, որը Սամվել Բաբայանը հայտարարեց, որ մարտի 1-ի գործը ցիրկ է։ Ինձ հետաքրում է առհասարակ դու կենտրոնացած եք ավելի շատ մարտի 1-ի գործի վրա, բայց հոկտեմբերի 27-ի մասով ինչ է հնարավոր անել։ Ես ոչ մի գործի վրա կենտրոնացած չեմ, գործերի վրա կենտրոնացած են քնչական մարմինները։